Da, scrisem vor fara genovit, ha? Սերերի քան այդ բանտում, հետո շարունակեց արդեն ազատության մեջ, կոչվում է մի քանի դրվակ Ջոկոնդայի կյանքից, այդ 80-ականների վերջն է, ու փաստացի այս շարքը հիմք հանդիսացավ, այս մասորվանելի, բայց բա, հիմք հանդիսացավ այս շարքը, որ առաջին իր ցուցադրությունը, ցուցահանդեսը ընդհանրապես արվի Հայաստանում, այդ ցուցահանդեսն էլ իր հերթին հիմք հանդիսացավ, որ թանգարանը հիմնվի, այսինքն ոնց որ այդ սկիզբը այս շարքն է եղել, ու հիմա տենց որոշեցինք, որ 100-ամյակի սկիզբն էլ ոնց որ գա այս շարքով, որտեվ իրա համար այդ Ջոկոնդայի կերպարը շատ կարևոր էր ու տենց ասոցիատիվ ինչ-որ նմանություն կա արհեստական բանականության այդ գեներացրած պատկերներին, հյուրեր կային, որ գալիս էին, գնում էին թանգարան, նայում էին, ասում էին, այս մարդը ոնց որ արհեստական բանականության բարականությամբ աշխատած լինի 80-ական թվականներին, որ այդ ամենը չկար, ու մենք որոշեցինք ոնց այդ իրոք փորձարկել, ու Դավիթ Գալստյանը արվեստագետ փորձեց այս մոտիվներով արհեստական բանականության հետ աշխատելով ստանալ իր ոնց որ երկխոսությունը Ջոկոնդայի հետ, ոնց որ Փարաջանովի մոտ էր, այդ ներկայացրած արդեն այն պատում, պատի վրա կարող ենք մոտենալ, տեսնել իրանց Փարաջանովի մոտիվներով, այսինքն այն ամբողջ ֆրագմենտները, ինչը կան օրիգինալ Փարաջանովում, այդ հատվածներով եւ այդ հանդիսացել հիմք արհեստական բանականության համար, որի հիման վրա արդեն ինքը գեներացնում է նոր բաներ, բայց ուղղորդված հեղինակ արվեստագետի կողմից, այսինքն ինքը ավտոմատ ինչ-որ բան չի, որ ուղղակի ստեղծվում է։ Ինչ խնդիր դրել արհեստական բանականության դիմաց։ Այդ խնդիրը մենք չգիտենք յուրաքանչյուրի դեպքում կոնկրետ ինչ մանրամասը չգիտենք ինչ ձևակերպում է տվել, բայց գիտենք, որ վիզուալ ինչը որ տեսնում ենք, դա օգտվում է ոնց որ համաշխարհային արվեստի ոնց որ ժառանգությունից, որ արհեստական բանականությունից, բայց մասնավորապես շեշտադրվում է այն վիզուալը, որը որ կա Փարաջանովի շարքում, ու ամենատարբեր մոտավորապես փորձել ենք համադրել տենց ամենադասականից մինչև ամենա տենց հա ժամանակակից տենց սայբերպանկ, ապոկալիպտիկ եւ այլն եւ այլն, շատ տարբեր մոտեցումներով Ջոկոնդաներ են, ու կա երրորդ կետը հանդիպակաց հակառակ կողմը, որտեղ յուրաքանչյուրը կարող է մոտենալ